Crystal Line, համով ջուր, պատմական աղբյուրից։ Ամենաահավոր, ամենավատ բանը գերի ընկնելն է։ Կարող եք հետարգել։ Ինքը իր այն կարճ խելքով որոշելա իր նախանձից, որ ինքը էլ ասենք WBC-ի հետ վարկածով ինքը եկել է, ինքը մի սպեկուլյանտ, նախկին սպեկուլյանտ, այն սովետի վաղտով դրանք սպեկուլյանտներ էին կոչվում, հետո իրանց անուններ դրին, բիզնեսմեն կամ կոմերսանտ, այս կոմերսանտն եկել է ոչ թե բոքս զարգացնի, այլ բոքսի հաշվին փող աշխատի։ Հիմա բանը, այս Գառնիկը, որ ստեղ WBC-ի հետ պայմանագիր կնքել, որ իր միջոցով մենակ կարան գնան այդ WBC-ի կպնեն, հիմա որոշել է ինքն էլ մի հատ այնպես ֆին տանի, որ գերիվ է գալի սաղ մարզիկներին, որ առանց իր թույլատրության, ես սրանց խելքին նայեք, էլի ես սաղ կյանքս հայկական դրոշ, հայազ ներկայացնեմ, ինձ ասում է նստի գրի, որ առանց բռնցքամարտի ֆեդերացիայի թույլատրության իրավունք չունի մրցումների մասնակցել, ես սրանց խելքին նայեք։ Ախր ցավս գիտեք որն է, Հայաստանի առաջնությունը անցակացվում պետության փողերով, այս ու սպորտի մշակույթի եսիմինչ լա այդ նախարարությունն է ամեն ինչի համար, Հայաստանի առաջնության համար պատասխանատու։ Ես համ սպորտի նախարարությանն եմ դիմել, համ օլիմպիական կոմիտեին եմ դիմել, ոնց կարելի է հայ երեխային չթույլատրել մասնակցի Հայաստանի առաջնության։ Նրանք մեջտեղ են բերել այդ մթոն բան, ցենց մի հատ սուտ նամակ է եկել մթոն դրսից, այդ նամակն էլ հեսա մոտսա, կարամ ճիշտ որ թարգմանեք, այնտեղ նրանք պատասխանել են, ձեր հարցերը դուք ձեր մեջ որոշեք, ոչ թե մեզ դիմեք, բան արեք ցենց։ Ուղղակի գիտես ցավս որ, գիտեք ցավս որն է, իմ երեխան լեղապարկային հիվանդություն ունի, ինչ տանջանքներով, ասենք կարող է լավ մարզվի բանանի, հետո իրիկունը հետ տա կամ առողջականը լավ չի ա բան, բայց տղամարդավարի ինքը պատրաստվում է, որ հայազգ ներկայացնի, իրան այդ հնարավորությունը չեն տալիս, ու այսօր էլ այդ էլի եմ ասում, այդ ինչ մակարդակի այդ մարդիկ եկել են, ուզում են իմ երեխու ճակատագրի վրա քարկցեն, ու հետո էլ բան է, էլի այսօր որ իշխանությունն էլ ասենք իմ հետ չունի, բան է, էլի մտածում եմ ոնց անենք, ու իրանք էլ գիտեմ, որ այսօր ես ասենք դատվում եմ մի հատ հիմար հոդվածով իշխանություն զավթել, էդի 10-ից 15 տարի, որ բան էլի մինենց բանի մեջ գցեն ինձ, որ ես էլ հավասարակշռությունից դուրս գամ, իմ բաները անեմ ու գնան ասեն, տեսեք դուրսը թողում եք, ինձ ստորագրությունով են թողել դադարանից, հիմա որ ասեն, տեսեք սենց բաները անում, խիեք կալանքը փոխարինել ստորագրությունով, բան ասենց, բայց դե ոչինչ, ես դեռ ոտքի կկանգնեմ, ես իմ ասելիքը վերջացրի, ինչ հարցեր ունեք տվեք, ձեր հարցերին ուղիղ պատասխանեմ։ Հա, ես նախընտրում եմ հայազգին ներկայացնելը, ու հայազգին բայց ծնողներին ինչ ասեմ, որ իրանց երեխուն ես մի հոգավորը իմիջալոց ասեմ, ես մի վիրավորը մի ժամանակ մի վիրավորելու ձև գիտեի, որ մեկը իրան լավ չեր պահում բան, ասում էի այ թուրք, հիմա երկրորդն էլ ավելացել, որ մեկի ան նենց անմարդկային ա պահում, ես ասում եմ այ Նիկոլ, հիմա այս
Նիկոլականները եկել են ինձ, ի՞նչ են ուզում։ Իմ երեխո արո, բայց ծնողներն ի՞նչ ասեն, որ Հավիտյան կորցրին։ Իրանց երեխեքին, հանուն հայրենիքի, հանուն իրանց ազգի։ Բայ հիմա ոչինչ, թո մի օր հետ կտամ, մի օր ցավ կունենա, մի օր ինչ կանի։ Կարևորը, որ ինքն էս տղա լինի, որ ինքն էլ պատրաստա, որ ազգ հայրենիք ներկայացնի։ Իմ համար գլխավորը էս հողի, Սուրբ հողի վրա ապրողները, որ առաջինը ազգ հայրենիք, հետո ծնող մտածեն։ Ոչ թե այսօր ընկել են բանը, ոնց որ Լևոններ ասում, թուրքի հետ քիրվայություն անեն, բան անեն։ Երկրաշարժեր եղե մեր մոտ, թուրքերը վեկալ է այդ մեզ օգնություն եկած այդ ցեմենտի բանի մեջ ջուր էին լցում, որ քարանար չկարողանայինք մի բան սարքենք, բայց այսօր ափալ-թափալ թուրքից առան զանգի ասում, սաղ ազգի սուղարկեմ Ադրբեջանը, Թուրքիայում օգնեմ, բանանեն, սահմանել ձեզ տամ, իմ երկիրն էլ ձեզ տամ։